Բարև ձեզ, այսօրվա մեր հյուրն է լեգենդար բռնցքամարտիկ Նշան Մունչյանը։ Պարոն Մունչյան, բարև ձեզ, շնորհակալություն, որ հյուրընկալվել եք մեզ։ Ես այսօր կուզեմ խոսեմ ձեր անցած ճանապարհի մասին, որտեղ բոլորը ձեզ գիտեն որպես բռնցքամարտիկ, որպես ճանաչված մարդ, բայց շատ քչերը գիտեն, թե ինչ ճանապարհով եք հասել։ Ես կուզեմ հենց սկզբից ինչու բոքս ընտրեցիք, ոնց ստացվեց։ Նախ շնորհակալություն Էդգար ջան, որ հրավերքի համար։ Ինչի, այն ժամանակ, մեր ժամանակներում, այսինքն ընդունված էր, որ բոլորը սպորտով զբաղվում էին։ Դե մինչև բռնցքամարտը զբաղվել եմ լողով, հրաձգությամբ, պարի եմ գնացել 4 տարի հայկական պարեր, հետո բռնցքամարտ։ Դե սպորտ սիրում էի, ճիշտն ասած, ամբողջ օրս անցնում էր փողոցում ֆուտբոլ խաղալուց, ասեմ։ Լավ ֆուտբոլ եմ խաղում, ճիշտն ասած, երևի բոլորը մտածում են, ես ֆուտբոլիստ պիտի դառնամ, բայց երևի լավ էր, որ չդարձա։ Դե ես այսպես փոքրամարմին լինելով այնտեղ շատ դժվար կներ իմ համար, ինչքան գիտեմ։ Չէ, ինչի համար։ Չէ, Սեբաստիան Ջովինկոն լավ օրինակ։ Համել օրինակ մեր հյուրերից մեկն էր ճանաչված Էդուարդ Մարկարովը։ Հա, դե Մարկարովը դա լեգենդ էր։ Ես այդքան չկայի, բայց սիրել եմ, այսինքն սպորտ սիրել եմ, դրա համար վերջում դուրս եկավ այնպես, որ Արաքս կար երրորդ մասում, այդ Արաքս մարզական ակումբում ընդունվեցի Արմեն Անտոնյանի մոտ։ Ոնց էլ շատ կռիվներ արած կլնեք այնտեղ երրորդ մասում։ ԽՍՀՄ վաստակավոր մարզիչ։ Հա, Սովետական Ունիության վաստակավոր մարզիչ, միակ մարզիչներից մեկը, որ ինձ համար ծնող, աստված հոգին լուսավոր իմացավ, ես Ամերիկայում էի, ճիշտն ասած, շատ ցավագին տարա։ Դե ինչ կարող ես անել։ Ու տենց էլ ինքը հենց առաջորդվանից մինչև վերջորը 20 տարի, 76 թվականից մինչև 96 թվականը զբաղվեց, արդեն իրա մոտ պարապեցի։ Դա է եղը։ Եվ 23 տարեկանում ԽՍՀՄ չեմպիոն, ընդհանուր առմամբ քառակի չեմպիոն ԽՍՀՄ, բայց ուզում եմ հասկանամ 23 տարեկանում ԽՍՀՄ չեմպիոն, դե դա աշխարհի առաջնության մոտավորապես համարժեք տիտղոս էր այն ժամանակ հատվածում, այդ 4 տիտղոսներից, չեմպիոնական տիտղոսներից ո՞րն է ավելին եղել, ո՞րն է առավել հիշարժան եղել, թե ամեն դեպքում առաջինը միշտ էլ ուրիշ ձևա հիշվում։ Երևի առաջի հիշարժանը ոչ թե չեմպիոնս էր, այլ 84 թվականին, երբ որ երկրորդ տեղ գրավեցի առաջի անգամ 21 տարեկանում։ Իմ միջալուց ես ճիշտ արդյունք արել եմ, պատաններ, երիտասարդներ, բայց չի եղել սովետական միության չեմպիոնի կոչում։ 21 տարեկանում այն ժամանակ ասում էին արդեն քեզ թողելու է ժամանակն է բոքսը, դիթարգես։ Բայց այդտեղ ես իմ համար ավելի հիշարժան էր, որ մտա հավաքական արդեն ու երկրորդ մենամարտի երևի հաղթեցի օլիմպիական չեմպիոն Շամիլ Սաբիրովին, որը 4 տարի պարտություն չէր գրել օլիմպիադայից հետո 80 թվականին։ Ու ինքը Խոստովանեց մի անգամ ստե Հայաստանում եկել էր, որ դրանից հետո նոր թողել է բոքսը, որ ես իրան հաղթել եմ, արդեն զգացել է, որ ասենք հավաքականում կա լիդեր իրանից հետո։ Դա ավելի շարժան է եղել իմ համար, քան ասենք մնացած 4 չեմպիոնության գոտիները։ Իսկ ի՞նչ տարբերություն կա, պարոն Մունչյան, ԽՍՀՄ-ի հետ դպրոցը, բոքսի դպրոցը ու հիմիկվա։ Շատ մեծ է տարբերությունը, ի՞նչ ու կոնկրետ ի՞նչն է տարբերությունը, որտեվ առաջ շատ անվանի, շատ ճանաչված բռնցքամարտիկներ են եղել, քան ստե հիմա, իմ կարծիքով։ Էդգար ջան, իմ ասեմ, ես օրինակ իմ սուբյեկտիվ կարծիքն է, շատ շատերը կարող իմ հետ համաձայն չլինեն, ես չեմ ընդունում այդ սովետական դպրոց, հայկական դպրոց, չգիտեմ, ղազախական դպրոց, դա եղել է ուղղվածություններ ինչ-որ, ասենք մեկը մի քիչ տեխնիկայի վրա է հիմնված եղել, դե սովետական դպրոց հասկացություն դա ոչ որ սիրողականի հետ է կապված։ Սիրողական դպրոցն է եղել, որտեղ մենք պրոֆեսիոնալ չունեինք, չէինք գնում և մեր նպատակը միայն սիրողական սպորտում հաջողություն ունենալն էր։ Բայց ես այդ հասկացողությունը սովետական դպրոց, ճիշտն ասած, չեմ ընդունում։ Մեկ-մեկ ասում են Կուբան մեր սովետական դպրոցի արտադրանքն է։ Լրիվ բացառապես համաձայն չեմ դրա հետ։ Կուբան միշտ եղել է բոքսի մեջ, մինչև իրանց հեղափոխությունը պրոֆեսիոնալ բոքսը ընդեղ եղել է, եղել է Ամերիկայի համար, ճիշտ ասած, հաճույքների տեղ, որտեղ միշտ բոքսել է եղել ամեն ինչ, և կուբացիք իրանց
ոչով տարբերվում են ընդհանրապես։ Ասենք ոչով, ես էլ եմ ասում, բոքսը բոքսա մնում, ոչն է տարբերությունը տալիս։ Լավ բոքս են ունեցել, մենք էլ նույնը, սովետական բոքսն էլ իրա բան ուներ։ Ասենք հայկական բոքսն մի քիչ ավելի խելքի վրա էր, ավելի տեխնիկայի վրա էր, մնացած ավելի տեղեր կային, որ ավելի պինդ բոքս էին ամչոր, ասենք ֆիզիկականի վրա հիմնված։ Ինչ ասեմ, դե երկրում լավ էր զարգանում, մեծ երկիր էր, 15 հանրապետություն էր, մեր չեմպիոնությունը սովետականության համարում էր Եվրոպայի չեմպիոն, լա աշխարհինը կարողա չէ, բայց Եվրոպայի չեմպիոնին հավասար ցիտղոս էր համարվում, թույլ չէ, դամարա մեզանից են ժանակ հենց չեմպիոներ դարում, պահանջում էին Եվրոպայում ամպրոնում դի չեմպիոնության բանը, բերե իր մեդալը։ Ու մեր հերոսատողին հիշեցնենք, որ նշան Մունչյանը Հայաստանի Հանրապետության անկախացումից հետո նոր անկախ Հայաստանի առհասարակ առաջին աշխարհի չեմպիոնն է։ Դանիել Պետրովի հետ մենամարտը հիշում եք։ Իհարկե։ Ու ես որքանով որ տեղեկացված եմ, տվյալ ժամանակահատվածում ձեր քաշային կարգում ձեր հիմնական մրցակիցն էր։ Ոչ միայն Պետրովը, բուլղարացիք իմ մրցակիցն էին 87 թվականից սկսած, Չոլակովներ իմ հակառակորդը, որին Եվրոպայում հաղթեցի, աշխարհի գավաթի ֆինալում պարտություն կրեցի, այսինքն շատ լավ բռնցքամարտիկներ ունեին, որոնք որ կար Մարինով կար աշխարհի չեմպիոներ, ճիշտ իմ ժամանակին կարթեն թողել էր, բուլղարացիք իմ քաշային կարգում, թեթև քաշային կարգերում շատ լավ տղաներ ունեին, մինչև 60 կիլոգրամում միայն բավականին լավ աշխարհի չեմպիոններ են տվել Բուլղարիան, լավ բոյով էին, ճիշտն ասած, ինչու ոնց որ Պետրովը ինձ Չոլակովի մի գլուխ ինձանից բարձր էին, ասենք դժվար էր բան անել, բայց շատ լավ տղաներ էին, դե Պետրովի հետ էլ 93 թվականին արդեն ինք Օլիմպիադայի ֆինալիստ էր, որ հաղթեցի, այդ տարին իմ ինջայլոց շատ ծանր տարի էր պարապելու համար, բայց իմ համար շատ հաջող ստացվեց, գլուխ չգովամ, ես այդ աշխարհին պատրաստվել եմ 2 ամիս, ես 92 թվականի Օլիմպիադան, որ չմասնակցեցի SNG-ի թիմից, ընդե չեմպիոն դարա, բայց չտարան ինձ, որտև առաջ անգամ այդ ռեյտինգային բաներ ի հայտ եկել, ինձ չէին տեղեկացել, որ ռեյտինգ կա, Ռուսաստանից ինչ-որ մի հատ խամ երեխա էր մտել, ընդե չեմպիոն էր դարա, այդ խեշտ երեխեն գնաց, ընդե բայց առաջորդը նոկաուտի ենթարկվեց, այս ես դրան հաղթել է ինձ բանի ժամանակ, մրցուն էի ժամանակ, բարձրացրած առավելությամբ, խոսքով եկա ու թողեցի սպորտը, դե 92 թվական պատերազմի տարի պատկերացրեք, դժվար, 2 երեխա ունեի արդեն, 91-92 թվականին 2 աղջիկներս ծնվեցին, դե պետք է մտածեի ընտանիքի մասին արդեն 29 տարեկան 30, թողել էի, մեր շատ լավ ավակ մարզիչը Մեհրաբյան Ռաֆիկը, որը մինչև այսօր էլ կա, կարծեմ աղջիկների ավակ մարզիչն է, արդեն 80-ից մարդ է, բայց հլը լավ մարզիչ է, ինքը համոզեց ինձ, կնոջս համոզեց, գինս էր ինձ համոզում, մի խոսքով սենց ընկերներս էին համոզում, 7 ամիս թողել էի, 7 ամսից հետո եկել եմ, ընդհանրապես չէի զբաղվում, կատեգորիկ, թողել էի ու վերջ, թողել թողելու նման էլի, ոչ թե թողել պարապելով, ծաղկաձոր եկանք, ծաղկաձորում ահավոր վատ վիճակ, ոչ լույս, ոչ ջուր, ոչ ուտելու բան, մի շաբաթից հետո թողեցի գնացի տուն, մի շաբաթ համոզեցին էլի բերեցին ծաղկաձոր, պատմություն է, ոնց որ Կամեդզի թատրոն էլի, տենց էլի եկան, համոզեցին Մերաբյանի էլի բանով, եկել ենք նստել ենք, Մերաբյան ասեց դու չեմպիոն ես դառնալու, ասեցի անհնար է, ես ինչ եմ պարապում, որ ինձ չեմպիոն դառնամ, ասեն լավ ժամանակներ ես չկարացա չեմպիոն դառնամ, հիմա ոնց եմ դառնում, մի խոսքով ինքը համոզված էր երևի, հիմիջալուց ովոր Մացիկ Անտոնյանը ասեց գնալու ես բան աշխարհ, ասի չէ, թարգում եմ բոքսը, խեշ մարդը հելավ գնաց Պարսկաստան կոնտրակտով աշխատելու, ընդեից զանգեց, ասի ինգերան տեղ, ոնց որ համոզել են պարապում եմ, բայց դու մի արի, որտեղ կարիք չկա քու գալու, դու մնա քու աշխատանքն արա, մի խոսքով գնացինք, մի ամիս եմ մենակ նորմալ պարապել, մի ամիս էլ չէ երևի, 2 շաբաթ Ռուսաստանի թիմի հետ, առաջի թիմի հետ
Պադոլսկում զբոր ենք արել, հավաքներ ենք եղել, այդտեղ եմ պարապե մենակ, ու շատ լավ, այսինքն այդտեղ ես շնորհակալ եմ Ռուսաստանի թիմից, ինձ ոնց որ լավ սպարինգ պարտներներ տվեց, ուտեղ ոնց որ զգացի, որ առավելություն կա, զգում եմ, լավ էի զգում, արագությունս տեղն էր, չգիտեմ ինչի, երևի հանգստացել էի դրանից էր, ու դենց Ֆինլանդիայում ստացվեց մոտս։ Պարոն Մնջան, օրինակ ինչ շատ հետաքրքիր է, ի՞նչն է բոքսում ամենակարևորը, ասենք ֆուտբոլը ուրիշ է, բոքսը ուրիշ է, ասենք տարբեր բաներ կա, որ շատ կարևոր է բրնսկամարտիկի համար, որ ասենք ինքը բարձր տեղեր գրավի, չեմպիոն դառնա, ի՞նչն է այնպես, բայց կոնկրետ ամենագլխավորը բրնսկամարտիկի համար։ Էդգար ջան, ինձ թվում է սպորտի բոլոր ասպարեզներում նույնն է, աշխատասիրությունը, կապ չունի, դու տաղանդավոր ես, հանճարեղ ես, եթե դու թամբալ ես, կներեք էլի սպորտսմենին չեմ ուզում նեղացնել, բայց եթե դու ալարկոտ մարդ ես ու չես սիրում պարապել, քեզ տանջել, քու երկրորդ ոնց որ բանը դուրս հանես, երբեք հաջողություն չես ունենալու։ Ես ասել եմ, ես տաղանդավոր տղա չեմ եղել, ասենք սպորտ սիրել եմ, տաղանդավոր չեմ եղել, շատ շատ են եղել իմ ժամանակ, որ ինձանից շատ շատ ավելի տաղանդավոր են եղել, պատանների մեջ, երիտասարդների մեջ չեմպիոններ են դարը, բայց մեծահասակների մեջ արդեն հելան ու չէին սիրում չարչարել իրանց, բայց ես 20 տարի մտել եմ դահլիճ, ես երևի եթե հիվանդ չեմ եղել, դահլիճից դուրս չեմ եկել, հիմա իմ աշխատանքի ժամանակ էլ է տենց մարզչական աշխատանքից, մտնում 15 տարի առաջ մտել եմ Լոս Անջելես այս ISU gym-ը, ունդեղից դուրս չեմ եկել մինչև այսօր, ճիշտ է, տուն գնացել եմ, քնել եմ, հելել եմ, բայց առավոտը գնացել եմ, իրիգուն տուն եմ գնացել, դրա համար էլ Սենյակ ջան արդյունք եմ արել, ես 15 տարվա մեջ տվել եմ Ամերիկայի չեմպիոն, Ամերիկայի ֆինալիստ, օլիմպիկ, ջունիոր օլիմպիկ չեմպիոն, պրոֆեսիոնալ բաքսեր եմ տվել 16-ը համար տարի, 14-ը հաղթելա Ֆերդինանդ Քերոբյան, լավ երեխեք շատ ունեմ, այսինքն աշխատասիրությունը, որտեղ ուզում ես վերցնել, ուզում ես սպորտսմենի կյանքում, ուզում ես մարզիչի, եթե մի բան խնայես քեզ, հենա հիմա որ եկել եմ ստես իմ գործերով, բաց եմ թողում աղջկաս ծնունդը, թողել եմ արդեն ամսի 4-ին, իրանք նշել են, ամսի 24-ին բաց եմ թողում իմ ծնունդը, իսկ ես ստեղ եմ լինելու, մի խոսքով ես այդպես ամբողջ կյանքս եմ, ես երևի իմ ամբողջ կյանքում ծնունդներից 2 անգամ եմ եղել 20 տարվա մեջ տունը, եթե եղել եմ ենել։ Ձեր թույլտվությամբ ձեր և Էդգարի առաջի ծանոթությանն անդրադառնալ, հերոսատողին շատ լուրջ գաղտնի պատմություններ հիմա դուք կներկայացնեք, պատմեք, պարզվում է, որ Էդգար Մանուչարյանն ու Նշան Մունչյանը ծանոթ են դեռ 1997-98 թվականներից, բայց ճիշտն ասած պարոն Մունչյան այդ որ խոսացի ես չգիտեի, որ այդ ես հիշում եմ, ես լավ հիշողություն ունեմ, մեկ-մեկ ասում եմ ես բոքսով չեմ պարապել, իմ հիշողությունը լավ է, իմ ընկերները որ զանգում են, մեկ-մեկ ասում են մեզ կհիշացնես էլի, վաղը ես ինչ բանը պետք է անենք, ոնց որ ես եմ որ բաքսոր չեմ եղել, այ Էդգարի հետ կապված շատ հիշում եմ, որովհետև իրոք ես դե սպորտի նվիրյալ եմ իրոք, այն ժամանակ օլիմպիական կոմիտեում գլխավոր քարտուղար էի և իհայտ եկա, որ այն ժամանակ յունիշների բան կար, օլիմպիական առաջնություն, հա, օլիմպիադա էր Նորվեգիայում, չէ՞ Էդգար ջան, ու թիմ ուզեցինք բանից, ֆեդերացիայից, թիմը տվեցին մեզ հավաքական, Էդգար Մանուչարյան, Հովհաննեսյան Ժորան և էլի տղաներ, ճիշտն ասած բոլորին չեմ հիշում, այս ինչի եմ ձեզ հիշում, որովհետև օթանավականում երբ որ դիմավորեցի, դուք եկաք լավագույն ռմբարկու և լավագույն խաղացող պարգևներով, օլիմպիադային չեմպիոն դառան տղաները, իմ համար, դա իմ աշխատանքի համար, ես հրապարակիչում հաղթելով հունգարացներին, դա էլ նշենք, Էդգար Մանուչարյանը օլիմպիական խաղերի ֆուտբոլային մրցաշարի լավագույն ռմբարկու, Ժորա Հովհաննեսյանը լավագույն ֆուտբոլիստ, հա, դե ասում եմ իմ համար, որպես ղեկավար կազմի մեջ օլիմպիական կոմիտեի, դա չեք պատկասի, իմ երևի աշխարհի չեմպիոնից հետո ձեր համար եմ այդպես ուրախացել, օթանավական որ դիմացել էի, շատ հուզվել էի, ես դիմավորում էի տղաներին, այդ իմ հիշողությունից չի դուս եկել, այնց որ
Ջերմ հիշողություններ են, ես էլ հիշեցի, ճիշտ ասած։ Հա։ Եթե մնացա Էդգար ջան, ես էլ չեմ իմացել։ 30 րոպե առաջ իմացա այս պարտության մասին։ Պարոն ջան, հիմա խոսանք նաև շատ լուրջ մի իրադարձության մասին ու ամենակարևորը փակագծեր բացանենք այստեղ ծեր Երևանում գտնվելու հիմնական պատճառի մասին։ Ճիշտն ասած, ես 19 թվականին, երբ որ այստեղ էի, մինչև պանդեմիան, դրանից հետո գնացի ամբողջ 2020 թվականը, դե գիտեք, պարալիզացվեց բոլորը ամեն ինչ, չնայած ես պարապել եմ այնտեղ, էլի այդ ժամանակ էլ եմ պարապել, դալիճը բաց ա եղել, ես զալում, երեխեք է որ եկել են, ես իրանց հետ պարապել եմ, իմ համար ոնց որ այդ պանդեմիան չկար։ Մենք այնտեղ ես սկսեցի, ճիշտ ասած, օնլայն եթերներ ունենալ, նպատակս Հայաստանի Հանրապետության բուն նպատակը, մարզիչներին և բռնցքամարտիկներին բացատրելը, որ նա պրոֆեսիոնալ բռնցքամարտը, որ նա ճիշտ անելը, որպեսզի այդ տղաները սիրողական սպորտից, երբ որ գնում են պրոֆեսիոնալ, դժվարություններ չունենան, քանի որ նայեք, Ամերիկայում իմ դալիճում, ես որ պարապում եմ երեխեքի հետ, իմ մոտ այդ տարբերությունը չկա, այսինքն երեխան մտավ պարապումա բոքս, որը և սիրողականում և պրոֆեսիոնալում անցողի կա, անցնում է դի։ Մեր մոտ ընդունված այստեղ դեռ հին մտածելակերպը, որ սա սիրողական է, պետք է ինքը ուրիշ ձև պարապի, սա պրոֆեսիոնալ է, արդեն ուրիշ ձև։ Ու ի՞նչ է լինում, երբ որ գալիս են բռնցքամարտիկները 18 տարեկան, 20 տարեկան Հայաստանից կամ ասենք մեկ այլ տեղից սովետականության տարածքի, դժվարությունների դեմ են կանգնում, որտեղ մեր մոտ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ահա որ է, մտար ընդեղ, էլ չեն հարցնում, դու ի՞նչ ես պարապել, սիրողականի մեջ ես եղել, թե պրոֆեսիոնալի, իրանք սկսում են քո հետ արդեն բոքս անել, ու այդ բոքսը տարբերվում է հավոր։ Հիմա ի՞նչն է դժվարությունը, որ ասենք ես մեկի հետ կոնտրակտ եմ անում, որ գա այնտեղ պարապի, հայ, գալիս է 6 ամիս, ես կամ 3 ամիս, 4 ամիս պետք է տանջվեմ այդ տղայի վրա, որ ինչ-որ բաներ սովորացնեմ, մոտիկ տարածության աշխատանք, որը շատ կարևոր է պրոֆեսիոնալ բռնցքամարտում, ինչ-որ ոճի տարբերություն դնեմ։ Եվ իմ համար շատ հեշտ է, երբ որ ես այնտեղ Մեքսիկի կամ ասենք այնտեղի պարապող հայի հետ սկսեմ իմ աշխատանքը։ Իմ նպատակը հետո այդ խոսակցությունների ընթացքում հասկացա, որ ճիշտ կլինի, որ Հայաստանի Հանրապետությունը ունենա պրոֆեսիոնալ բռնցքամարտի ֆեդերացիա կամ խորհուրդ, ինչ-որ բան։ Հիմա մենք այդ ընթացքում, եթե իմ օնլայն բաների ժամանակ, ելույթների ժամանակ ցանոթացա պրոֆեսիոնալ մարդկանց հետ, բռնցքամարտի, որից մեկը Խաչիկը Խաչատրյան, Բելգիայից, լավ մենեջեր է, մեկը Ալբերտը Խաչատուրովը, Անգլիայից, լավ պրոմոտեր է, դե այնտեղ մնացածը իմ էստեղի հայ ընկերներն են, ասենք Հրաչիկ Աբգարյանը, որը որ առաջվա Էջմիածնի քաղաքապետն է, որ մեր բռնցքամարտիկներից է եղել, Լևոն Ավետիսյանը, որը իմ մեր ժամանակ երիտասարդ է, բայց շատ լավ բռնցքամարտիկ էր, Աշոտ Ավետիսյանի տղան, գնդապետ իհարկե, բանի, Մայիս Մարտիրոսյանը, գեներալ մեր հին բռնցքամարտիկներից, Սանտ Պետերբուրգից, մի խոսքով ասենց մի հատ խումբ ենք հավաքվել, այդտեղ այդ բաներով, մնաց այդ երկուսին ընդեմ ծանոթաց է օնլայնի վրա, մնացած իմ ընկերներն են եղել, և հասկացա, որ այս նվիրյալներով կարող ենք մենք ինչ-որ մի բան փոխել Հայաստանի Հանրապետություն, պրոֆեսիոնալ բռնցքամարտի հետ կաված, սա սիրողականի հետ հեչ կապ չունի, որոշեցինք ու սկսեցինք թղթաբանությամբ զբաղվել Հայաստանի Հանրապետությունում, արեցինք էդի, ստեղծեցինք խորհուրդ 7 անդամներով նախագահության, ու դրա հետագա քայլերը պետքա դիմես Եվրոպական բռնցքամարտի բանկա, ասոցիացիա, EBU-ա կոչվում, որը որ պետք է ընդունի իր կազմի մեջ մեզ, որպեսզի կարողանաս լիցենզավորես բռնցքամարտիկներին, մարզիչներին, մենեջերներին և պրոմոտերներին, ովքեր գալիս են ստեղ Հայաստանում, այսինքն դաշտը պետք է կարգավորվեր, որը չկար ընդհանրապես, բոլոր տեղերը կար, թարսիպես Հայաստանում չկար, որտեղ մեր հայրը գիտեք, չէ, միշտ մտածում են, որ եթե մի բան կա, պետք է շատ դժվար է անելը, ու մենք չենք կարա, վա, եթե Ռուսաստան ունի կամ Ուկրաինան, իրանք հզոր երկրներ են, կարան անել, մենք չենք կարա,
ու մեր խեշտ տղաները ստեղից վազում են Ռուսաստան, Ուկրաինա, Բելարուսիա, Ամերիկա ու մեծ դժվարությունների հետ է կապնված իրանց այս ամեն ինչը։ Լիցենզիա հանելը ու հետո գնալ պրոֆեսիոնալ բռնցքամարտով զբաղվելը։ Դրա համար արեցինք, դիմեցինք, հայտը ներկայացրեցինք եւ ի պատիվ մեզ, մեր այս պրոֆեսիոնալ կազմի ամսի 4-ին, հունիսի 4-ին ԵԲՅ-ն ընդունեց մեզ իր կազմի մեջ, որի համար շնորհավորում եմ բոլորին, մեր բռնցքամարտիկներին, մարզիչներին, ընդհանրապես բռնցքամարտի աշխարհը, որը որ այսօր արդեն հագենալու է պրոֆեսիոնալ բռնցքամարտիկներով, ու հենց տեղում մենք կարողանալու ենք մրցումների մասնակցել, այսինքն պրոմոտերները գալու են մեր մոտ եւ կազմակերպեն մրցումներ։ Մեր գործառույթում չի մտնում մրցում կազմակերպելը, մեր գործառույթում մտնում է կարգավորելը այդ դաշտը։ Իսկ մենք պետք է ապահովենք դատավորներով, պրոֆեսիոնալ բռնցքամարտի պետք է ապահովենք մասնագետներով, որոնք հետևելու են այդ ամեն ինչը, բժիշկներով, մարդիկ գալու են իրանց փողերով, իրանց բաներով։ Ու ես ասել եմ ու հիմա կրկնում եմ էլի, հույսով եմ, որ Հայաստանը դառնալու է Եվրազիական բռնցքամարտի, պրոֆեսիոնալ բռնցքամարտի կենտրոններից մեկը։ Այստեղ տարեկան 10-ից 12 մեծ մրցումներ անցկացվելու, ու դա գնալով կավելանա։ Կարող ենք ասել, որ դա մեր բռնցքամարտիկների հենց հաջողության սկիզբն է։ Հույսով եմ, որովհետև մենք արդեն զանգեր ունենք դրսի մեր տղաները, որոնք Ռուսաստանում գնացել են, քաղաքացի են դարձել եւ այլ եւ այլ կամ տարբեր երկրներում դժվարությունների դեմ են կանգնել, հիմա բոլորը ուզում են գան նորից հետ, մեր հայկական ազնագրերը իրենց վերականգնեն կամ եթե ունեն դրանցով, մեր մոտ լիցենզավորվեն, որ մեր դրոշի տակ հանդես գան արդեն։ Իսկ ինչ որ տարիքային սահմանափակում կամ թույլատրելի տարիքային շեմ սիրողականից պրոֆեսիոնալ բռնցքամարտի անցելու գործում 18 տարեկանից մինչև խորձերություն։ Պարոն Մունչան, կարճ ասած ձեր բռնազգործին հաջողություն, ես վստահ եմ, որ հաջողություն կունենանք ձեր նման մարդկանց շնորհիվ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, եւ շնորհակալություն նաեւ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, երկար տարիների կյանք։ Շնորհակալություն։